Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը այս տարի էլ շրջանցել է 907-րդ բանաձևը եւ ռազմական օգնություն տրամադրել Ադրբեջանին, սակայն պարագայում, երբ Ադրբեջանը շարունակում է խախտել հրադադարը եւ ոտնձգությունները Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, չեք կարծում, որ Միացյալ Նահանգները նպաստում է ադրբեջանական ագրեսիային, հատկապես որ ԱՄՆ-ն հավակնում է միջնորդի դեր ստանձնել հայ-ադրբեջանական խաղաղության բանակցություններում, եւ իմ երկրորդ հարցը, արդյոք ձեր գլխավորած պատվիրակությունը պատրաստվում է գնալ այն բնակավայրեր, որոնք սեպտեմբերի 13-ի ադրբեջանական ագրեսիայի հետևանքով տուժել են? We will not. Այս այցի շրջանակներում մենք չենք կարողանա այցելել ցավոք Հայաստանի այլ շրջանները եւ մասերը, բայց ձեր առաջին պնդումը կարծում եմ այդքան էլ ճիշտ չէ։ Մենք համաչափել ենք մեր օգնությունը, աջակցությունը Ադրբեջանին, համոզվելով նրանում եւ ապահովելով նա այն, որ այդ օգնությունը երբեք չօգտագործվի Հայաստանի հանդեպ հարցակողական նպատակներով եւ չօգտագործվի խաղաղ բանաձև արցախյան կոնֆլիկտի որևէ կերպով ոտնահարելու կամ խախտելու հարցում։ Սա երաշխիք է, որպեսզի, եւ պետք է ասեմ, որ Հայաստանը ունի այդ երաշխիքը։